Բարևներ բոլորիդ, ժողովուրդ ջան, դուք գտնվում եք Ջիփ չանալիքում, այսօր մենք խաղալու ենք Car for Sale Simulator։ Դե ինձ մինչև խաղին հասնելը դնում եք ձեր լայքը ու բաժանորդագրվում եք ալիքին, իսկ մենք անցանք մեր խաղին։ Ժողովուրդ ջան, ես վիդեոյից դուրս ծախել եմ մեր Գոլֆը։ Վիդեոյից դուրս որոշեցի գոնե վաճառեմ մեկ մեքենան, իսկ երկրորդ մեքենան իմ հիշելով չեմ վաճառել։ Ժողովուրդ ջան, երեկ վիդեո դուրս չեկավ, քանի որ ես տանը չէի ու նախապատրաստած վիդեո չունեի։ Հիմա եկեք հավաքենք այս ամենը, մեզ մնացել է ընդամենը 10 օպիտ, որպեսզի մենք բացենք Տարգովի նավիկը։ Իսկ հիմա եկեք գնանք քնելու։ Ժողովուրդ, ի դեպ, երբ որ մենք գոնե մի քիչ էլ հարստանանք, այս բոմժին վերցնելու ենք գործի։ Գնացինք։ Հա, ժողովուրդ ջան, ի դեպ, ես այս հատվածից, մի րոպե, այստեղից, չէ, ստեղից չէր։ Հեսա, ստեղից 100 ռուբլիով գնել եմ մի քանի մեքենա, որը, այսինքն, մեզ հանդիպելու է արդեն կամ ավտոսալոնում, կամ ավտոռինկում, կամ ռայոնում։ Բացենք դուռը, բարձրանանք, փակենք դուռը ու քնենք։ Ինչի՞ ժողովուրդ, ինչու մութ ա, չէ։ Հա, դրսում շատ մութ ա։ Ահա, վերջ։ Պլյուս 11 հազար։ Տանորորը արագ մեր загрузка լինի։ Следующий день, էլի ինչպես միշտ արև աստեղ։ Ինչ, գնում ենք օֆիս։ Հուսանք կեղտոտ կլինի, ժողովուրդ, որովհետև էդ մեծ պլյուս ա, երբ որ լինում ա կեղտոտ։ Կեղտոտ ա։ Ժողովուրդ, ի դեպ, ես հասկացա, որ ամեն խաղից հետո պետք ա սախրանից տանք խաղը։ Հա։ Մենք ունենք մոտավորապես 45 օպիտ այս մուսորը գցելուց։ Էս ինչ հովտոյ վիճակ ա, բայց էդ մեզ չի հետաքրքրում։ Այսօր բոլոր տեղերը բաց ա, ոնց հասկացում եմ։ Ահա, տեսենք, մեր նավիկին մնացել է ընդամենը 5 օպիտ։ Դե ինչ, եկեք բացենք մեր սալոնը։ Մինչև 8 ժամ լրանա, ժողովուրդ, խորհուրդ եմ տալիս, գնանք ռայոն ու 15 հազարի մեջ փորձենք գնենք մի հատ մեքենա։ Ահա, էն կողմից կսկսենք, կբարձրանանք վերև։ Եկեք։ Էս ցբխած ա, չէ, ուղղակի կեղտոտ ա։ Եվ ախպերս ինչքան ես ասում էս ավտոն, դու դեբիլ ես։ 1 միլիոնից ավել էր դառը։ Էս մեքենան ինչ արժի, պրոբեգը 26 հազար է, իմ կարծիքով շատ թանկ է լինելու։ Ահա, 207 հազար։ Հիմա եկեք ստուգենք Infiniti։ Եվ պրոբեգը 22 հազար է, 49 հազար, ժողովուրդ, իմ կարծիքով այսօր մենք չենք կարողանալու ճարենք նորմալ ավտո։ Ես Brawl Stars չեմ սիրում, չեմ սիրում։ Իմաստը։ Սա ամեն ինչի իմաստը։ Իմաստը, ժողովուրդ, իրոքից էլի իմաստը։ Not interested։ Ինը, այս ավտոն ինձ աչքով անում, ասում է, առ ինձ։ Տեսնենք և արժե առնել։ Ոչ, դու իզուր էիր աչքով անում, ի դեպ, ինձ։ Էս ինչ ավտո է, էս ավտոյից մենք հանդիպեցինք 200 քանի հազար էր։ Չուվակն է դու ես, արա, ինձ ասում է չուվակ։ Հա, լավ։ Ահա, ժողովուրդ, ոնց հիշում եք, մենք ստեղից կարող էինք դուրս գայինք ու գտնեինք մեր օֆիսը։ Ովքեր որ հիշում են, էլի։ Իհարկե։ Ստեղ էլ չէ մեր օֆիսը։ Չէ, ժողովուրդ։ Սխալ ենք եկել։ Սխալ ենք եկել։ Լավ, եկեք ստեղով գնանք։ Չէ, լավ, այսօր չենք հանդիպի մենք մեր ռայոնին, մեր օֆիսին քար աուկցիոն։ Զեց, բան չաց։ Կլիենտ ա եկել օֆիս։ Կլիենտ ա եկել, բիստրե, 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 բիստրե։ Արագ, կլիենտ ա եկել օֆիս։ Ուզում ա մեր ավտոն առնի։ Ախպերս, ինչ գին ես ասում, 8000։ Ծախել ենք 6000 վերջի վերջո։ Ուզում ենք ծախենք, տարկովածը չենք կարա անենք։ Լավ, լե եկեք չվռազենք։ Ու հուսանք այսօր էլի կլիենտ։ Մալադեց։ Ավտոյին շատերն են սիրում։ Քո պես գիտես քանի հոգի 7000 կտար։ Էն մեր ախպերը 8000 էր ասում, չտվեցի։ Գնա դե։ Տեսնենք, էլ երբ են գալու։ Автомобильный рынок открыт։ Մարդ, մարդ, էստի համեցեք, էստի համեցեք։ Էլ ինչ ասեմ։ Չհասկացա։ Շուրջ 15000 փող։ Հələ մի րոպե։ Չկա տես տեղ, որ նայենք։ Ժողովուրդ ջան, մենք ունենք 30 574 դոլար փող։ Գնացինք ավտոմոբիլնի ռինկ։ Եվ փորձում ենք գտնել այնպես մեքենաներ, որը կլինի էժան, որ իրոքից էլի էժան է։ Լավ, եկեք էս ավտոյի տիրոջից հարցնենք, ասենք, եղբայր, դու քո ավտոն ինչքան ես գնահատում, գնահատում է 141 000, օհո, դու դեբիլ ես։ Շնորհավորում ենք։ Լավ, ժողովուրդ, էս ռեկլամ մի քիչ արագ որ անցնի, ինձ ուրախ կլինեմ ես։ Պետք է անպայման մենք անցնենք Google Play։ Կարող գիտես, կարող գիտես։ Լավ, ժողովուրդ ջան, եկեք անցնենք առաջ։ Հասկանում եմ, մենք ավտոմոբիլների ռինկից ավտո այսօր չենք կարա ճարենք։ Հենց որ եկեք հարագի մեջ մի հատ գնանք ռայոն, սալոնն էլ է բացի դեպ, հարագի մեջ մի հատ գնում ենք ռայոն ու ռայոնից փորձում ենք գտնենք այնպես մեքենա, էս թանկ էր, էս ժողովուրդ, էս էլ էր թանկ, սրա գինը կոնկրետ չեմ հիշում, բայց եկեք հարցնենք տնենք ինչքան էր, 49 000, չէ, ժողովուրդ, այսօր աչքից մեր բախտը չի բերում, հենց որ մենք պետք է հետ գնանք, ուր աստեղի կանգառը, ժողովուրդ, արագի մեջ մի հատ հետ ենք գնում, ծախում ենք այդ ավտոն, օֆիս, հետ են գալիս օֆիս, և մեր ավտոմոբիլին, հա, ժողովուրդ, ի դեպ ես փոխել եմ անունը, Առուփախի, սպասում ենք, չի կեղտոտվել, չէ, ափսոս, ժողովուրդ, ի դեպ մենք երբ որ բացենք արդեն կուբկի նավիկը, այդ օրվանից սկսած մենք կարանք լվանանք ռայոնի բոլոր մեքենաները, բոլոր, բոլոր։ Եկեք հասկանանք, թե ինչ ա կատարվում ստեղ, եկեք։ Էստի համեցեք, էստի համեցեք, բայց որ ասի էստի համեցեք, մի քիչ աշխատեց։ Էստի համեցեք, էստի համեցեք, էստի համեցեք, այ բոմժ, ուր ա մեր բոմժը, բոմժ, բոմժ, ժողովուրդ, մեր բոմժը չկա, բայց ում եմ հետո, հուսանք ստեղ ա գոնե մեր բոմժը, ախր ես իրան փող էի տալիս, մի 20 դոլար, չէ, 20 դոլարը փող չի, ինձ էլ թող ինչ-որ մեկը գա մի 5 հատ 20 դոլար տա, մի հատ ավտոբուսի փող ա, ես իրան մի անգամ փող չէի տալիս, շատ էի տալիս, նեղացա այս բոմժից, վերջ, էլ իրան կորձի չեմ վերցնելու սրանից հետո, բա, բոմժ, Դու քո հնարավորությունը բաց թողեցիր։ Ժողովուրդ, բայց կարող սխալ արեցինք, որ այդքան մարդկանց ատկազերծ արեցինք։ Էն 8000-նոցին պիտի վերջում փողը տայինք մեկը։ Ահա, եկավ, եկավ իմ սիրուն բոթասներով ախպեր։ Արի։ Ուր ես, Էթումայ հոգնած։ Դեբիլ ես։ 8000, տալիս եմ 8000-ով քեզ։ Ան։ Սպասի։ Բրատեց։ Գնա տեսնես։ Ահա, ժողովուրդ, եկեք արագի մեջ օֆիսը փակենք ու գնանք քնելու։ Օֆիսը ի դեպ դռնով եմ բացում փակում, էդ էլ եմ իմացել։ Ես սա գիտեմ։ Սաղ։ Սաղ։ Եկեք, ժողովուրդ, արագի մեջ գնանք քնենք։ Սենավասի լավ, ժողովուրդ, արագի մեջ գնանք քնենք ու հուսանք ռայոնում գոնե 38,000-ի մեջ ավտոբերած կլինեն, որ ես մի 20,000-ով թանկ գոնե կարենանք ծախենք։ Այն ժողովուրդ ջան, արագի մեջ մի հատ գնում ենք քնելու, մեր կարավան ենք գնում քնելու։ Ահա, ժողովուրդ, մենք հետագայում առնելու ենք տուն ու ստեղ չենք քնելու։ Ահա, դուռը բաց էի թողել, քնում ենք և պլյուս 8000 այսօր։ Բրադանիխ մաշինա ծախել ենք մեկ ավտո, չենք, в общем, չենք առել ոչ մի ավտո այսօր։ Ահա, մեր օֆիսը ինչպես միշտ կեղտոտ ա, այդ շատ լավ ա։ Էս շատ լավ ա, շատ, էդ ցենտր ա, ցենտր ա, ցենտր ա, տղեքի գործերը միշտ ցենտր ա։ Լավ, ժողովուրդ, ընդամենը երկու հատիկ։ Ավելի ժողովուրդ, սրա ավտոաուկցիոն էլ կա, բայց մենք այդքան փող չունենք, որ երթանք ավտոաուկցիոն։ Ժողովուրդ, մինչև օֆիսը բացելը մենք պետք ա գնանք ավտո առնելու, թեկուզ մենք այսօր առնենք ավտո, վաղը բերենք ծախենք։ Թեկուզ տենց։ Ժողովուրդ, հուսամ գոնե 30,000-նոց ավտո մենք այսօր կկարենանք գտնենք։ Այս ավտոն էժան առնելու, բայց դե եկեք մենք մեր սովորության համաձայն այստեղից գանք։ Ինչ ասում մեր եղբայրը, ինչ կին ասում։ 54,000, մի քիչ էլ սպասի, ես մի քիչ հետո քո մոտ անպայման գալու եմ։ Մեր Տոյոտայով ախպեր, դու ինչքան ես ասում, հա, գիտեք, 1000 շատ է, 47,000 քո մոտ էլ եմ հետո գալու ես։ Այս ավտոն մենք հաստատ առնում ենք։ Այդ հաստատ էլի հայր։ Ահա, անպայման առնում ենք։ Давайте, брат ջան։ Ավտոն խնդիր ունի, էն էլ ինչքան ունի։ Այս ավտոն էլ նենց ուզում առնենք։ Եվ չէ, 50,000։ Էլի Գոլֆ։ Ժողովուրդ, չգիտեմ, բայց չեմ ուզում էլ Գոլֆ առնեմ ես։ Դե 11,000։ Կարող ենք осмотреть տանք։ Գոնե նայենք էլի ավտոն։ Մերսի։ Անկապություն է։ Հա, լավ, ժողովուրդ, եկեք առնենք, բայց իմացեք, որ 12,000 ենք էլի ծախսելու այս ավտոյի վրա։ Դե էլ ձեզ ասեմ։ Մի բենզինի փոքրիկ հատ առավ, լավ։ Եկեք ուղարկենք սարքելու։ Բայց դե թայր անկեղծ եմ ասում, չգիտեմ ուր ա այդում։ Իսկ այս մի ավտոյով գնանք մեր ճանապարհը տեսնենք ուր ա տանում։ Նայեք, ժողովուրդ, հետևը ինչ ահավոր տիպի խփած ա։ Հուսանք այսօր մենք չենք խփի։ Իսկ քարը աուկցիոն է, չի, ժողովուրդ։ Հա, ոնց որ էս քարը աուկցիոնն ա, չէ։ Հա, ժողովուրդ, թե չէ, չէ։ Էս քարը աուկցիոնը չի հաստատ։ Ժողովուրդ, հիմա կասեք, անկապ ժամանակ է ծախսում, ժողովուրդ, բայց ես գիտեք ինչ կարևոր ա, որ մենք իմանանք ռայոնի տեղը ու ամեն անգամ ստիպված չլինենք, էլի փող ծախսենք, որ ասենք, ուղղակի պտտվենք։ Ժողովուրդ, բայց ես պլանավորում եմ, որ գոնե մի հատ ավտո պահեմ ինձ, չգիտեմ, արժի թե չէ։ Բայց իմ կարծիքով արժի, որ ամեն անգամ մենք այդ ավտոյով գնանք, գանք, գնանք, գանք։ Red Bar-ն ա, որից հետո մենք գալու ենք առնենք լիքը բաներ։ Ժողովուրդ, ես խաղը ոնց որ մի տարի առաջ խաղացել եմ, ու էլի տեղերը ես չգիտեի, չէի էլ իմանում, չէի էլ կարող իմանայի։ Չխփեք էլի իմ ավտոյին, վայ, խփեցի։ Ասում եմ չխփեք ու ես եմ խփում։ Չասեք էլի իմ ավտոն ստեղ ա։ Չէ, չէ։ Չէ, լավ ստեղ չի, որ դե էլ կոնգա։ Կպնելու տեղ ա, չկպնես ավտոյիս։ Ծխած ավիրը ջարդած ավտոն ա, չէ։ Չխփես։ Մերսեդեսի վարորդ։ Սրանք ժողովուրդ ուզում են խփել ավտոյիս։ Չթողեցի։ Հիմա ժողովուրդ մենք տանենք էս ավտոն սարքելու մեր տղու մոտ, մեր աղբոր մոտ։ Որտեղ էին սարքում, ստեղ չէ, ահա։ Վայ, մեր Գոլֆը։ Բայց եկեք էս հանենք ստեից։ Ավելի լավ մեր Գոլֆը։ Էս էլի մեր Գոլֆը։ Հանենք, թե չէ, չէ, թող մնա, սպասեք։ Գիտեմ ինչ կանենք։ Սարքեմ լավ ախպեր, քո բոյին մեռնեմ, իմ անուշ ախպեր։ Իմ լավ ախպեր, քո բոյին մեռնեմ, իմ սիրուն ախպեր։ Երգ չեմ հիշում, բայց։ Դե ինչ։ Չէ։ Դե ինչ, ժողովուրդ ջան, եկեք այսքանով ավարտենք մեր այսօրվա վիդեոն, իսկ մյուս վիդեոյում կշարունակենք այս երկու մեքենաների վաճառքը։